Տիրոջ ու դատավորի ձեռքն է, հիմա ես ապավենում եմ տիրոջը։ Եթե ձեզ դատապարտեն, բայց ինչ-որ հանգամանքներ հաշվի առնելով, լինի առողջական խնդիր կամ այլ հանգամանք, օրինակ վաղողության ժամկետ կամ բան, ինչ-որ բաներ, ձեզ, օրինակ, պաճի կրումից ազատ են, դու կհամակերպեք այդ իրավիճակին։ Ես չեմ համակերպվի իմ մեղավորության հետ, ես մեղավոր չեմ։ Եթե Օսիպյանին ասացիք դավաճանել է Սասնածռի, բայց դրանից հետո ինքը աշխատել է համակարգում ձեր օրոք։ Որ դավաճանելը ո՞նց է աշխատել, չեք նկատել այդ ժամանակ։ Ես միշտ հնարավորություն եմ տալիս դարձի գալու։ Ոնց որ Տերն է մեզ միշտ հնարավորություն տալիս ապաշխարելու։ Ես դենց էլ տալիս եմ, տվել եմ իմ ենթականերին։